Մաշա, կուզես սրսկեմ քեզ։ Դու սրսկել գիտես լի։ Հա, հելը մի հատ գրիչ բերեք։ Լիլի գրիչ են չի տապեք։ Այ, նայ, դես կզիս Մաշայի տուտուզը պիտի 4 մասի բաժանենք, սեն։ Լիլի, դրա համար քեզ գրիչ պետ չի, կամ ֆլոմաստեր ուզի, կամ էլ կավի։ Ոչ։ Մերը մեմ կումար արի մոտի դարա։ Սուրոյ, սիչը սանումարը մի էրարա։ Արը սուրոյ է։ Արա մոտի դարի մի սուրոյ։ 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 Արա մոտի դարի մի սուրոյ։